Գլուխ 4. Շփում. Սերն առանց շփման նույնն է, ինչ կյանքն առանց օդի։ Անկարելի է կառուցել լավ փոխհարաբերություններ և պահպանել դրանք առանց շփման։ Միմյանց ճանաչել կարելի է միայն շփման ընթացքում, որը կրում է և ուրախություն, և հիացմունք, թեպետ անխուսափելի են նաև այն պահերը, երբ դուք կվերապրեք հիասթափություն, բարկություն, տխրություն, վիրավորանք, զարմանք, փոխմբռնման բացակայություն և այլն։ Դրանում տարօրինակ և անսովոր ոչինչ չկա։ Կարևորն այն է, որ սովորեք կառավարել այդ զգացմունքներն ու միասին հաղթահարել դժվարությունները։ Թյուրիմացությունների և ընդհարումների ժամանակ հարկավոր է դրանք լուծելու միջոցներ փնտրել։ Իսկ դրա համար անհրաժեշտ է կերտել շփման հարմարավետ ոճ։ Կարծիքները միմյանց ազատորեն արտահայտելու հնարավորությունը հենց այն նպատակն է, որին դուք հետևում եք, երբ սովորում եք շփվել անկեղծ և ազատ ձևով։ Սա ձեր մտքերում և զգացմունքներում ազնիվ լինելու, միմյանց սիրով վերաբերվելու, հասկանալու, հարգանքով լսելու, ճիշտ ռեակցիա տալու, ինչպես նաև կարծիքների մեջ տարաձայնություն ունենալու, միևնույն ժամանակ առանց իրար վիրավորելու և միմյանց վրա հարձակվելու, տարբեր տեսակետներ քննարկելու հնարավորություն է։ Այսպիսի զրույցները միայն կառուցում և ամրացնում են հարաբերությունները։ Արդյոք մենք խոսում ենք նույն լեզվով։ Այս նպատակին հասնելու համար անհրաժեշտ է սովորել հասկանալ միմյանց լեզուն։ Ես նկատի չունեմ որևէ օտար լեզու, որով օրինակ կարող է խոսել ամուսիններից մեկը, այլ արտահայտման ձևերի տարբերությունները, որոնք նկատելի են տղամարդկանց և կանանց շրջանում։ Սրա համար ժամանակ է հարկավոր։ Նախքան ամուսնությունը հնարավոր չէ ամեն ինչ սովորել, քանի որ ամեն ինչ սովորում են ամբողջ կյանքի ընթացքում։ Ապրելով ուրիշ մարդու հետ, նրա մեջ անընդհատ նորանոր կողմեր է բացահայտում։ Սակայն մինչև ձեր հարսանիքը, որքան լավ հասկանաք միմյանց, այնքան լավ։ Պետք չէ միմյանցից ինչ-որ բան թաքցնել, քանի որ միասին եք անցկացնելու ձեր ամբողջ կյանքը, այլ ոչ թե պարզապես միասին եք ապրելու մեկ տանիքի տակ։ Ցանկացած փորձությունների դիմակայող ամուր փոխհարաբերությունների համար հարկավոր է ազնվություն։ Զույգերը միմյանց համար պետք է լինեն բաց գրքի պես և չվախենան տհաճ թեմաներ քննարկելուց։ Սա միանգամայն չի պարտադրում ձեզ հաշվետվություն տալ այն ամենի մասին, ինչ արել եք անցյալում, առանց Հիսուսի։ Նախ և առաջ, խոսքը մտքերի, կարծիքների և զգացմունքների արտահայտման մեջ ազնվության մասին է, երբ դուք միասին եք վերապրում ցանկացած բան։ Եթե միմյանց հետ չեք շփվում անկեղծորեն և անմիջականորեն, դուք թշնամուն հնարավորություն եք տալիս գործել ձեր տարածքում։ Եթե երկու հոգի չեն կարողանում շփվել միմյանց հետ, նրանց միջև կառուցվում են բարձր օտար պատեր, քանի որ առաջանում են միմյանց չհասկանալու և անհիմն կասկածների բազում պատճառներ։ Միմյանց հետ անկեղծ և բարյացակամ հարաբերություններ ունեցող ամուսիններն իզորու են հաղթահարել ցանկացած դժվարություն։ Նրանք միշտ էլ կգտնեն այս կամ այն իրավիճակը շտկող միջոցը։ Անցանկալի ընդհարումներից և թյուրիմացություններից խուսափելու համար կարևոր է հասկանալ, որ դուք տարբեր կերպով եք արտահայտում ձեր զգացմունքներն ու մտքերը։ Ամուսնու և կնոջ համար միևնույն խոսքը կարող է ունենալ տարբեր իմաստներ։ Օրինակ, եթե ամուսինն ասում է կնոջը, որ այսօր շուտ է վերադառնալու, ապա ըստ նրա ինչ է նշանակում շուտ բառը։ Իսկ ըստ կնոջ, եթե օրինակ ամուսնու խնդրանքին կինը պատասխանում է, ես դա ավելի ուշ կանեմ, ապա դա ինչ է նշանակում։ Միգուցե կինը նկատի ունի 3 օր հետո, իսկ ամուսինը նրա օգնության կարիքն ունի առաջիկա 3 ժամվա ընթացքում։ Եթե կնոջ այն հարցին, թե արդյոք ընթրիքը դուր եկավ նրան, ամուսինը պատասխանի այո, և միգուցե այո ասելով նա նկատի ուներ, որ դա ամենահամեղ ընթրիքն էր ամբողջ աշխարում։ Այնինչ խեղճ կինը կարող է հասկանալ, որ նա նույնիսկ չի էլ նկատել, թե ինչ է կերել։ Երբեմն տղամարդու և կնոջ լեզվի մեջ մեծ տարբերություն կա։ Ավելի շատ շփման կարիք ունեն կանայք, քան տղամարդիկ, և կանանց ավելի հեշտ է արտահայտել իրենց զգացմունքները։ Տղամարդիկ գերադասում են փաստեր քննարկել, տեղեկություն տալ և խնդիրներ լուծել, իսկ կանանց ուշադրության կենտրոնում ավելի հաճախ փոխհարաբերություններն են։ Տղամարդիկ արդյունքի վրա սևեռվելու միտում ունեն։ Իհարկե, լինում են նաև բացառություններ, և դա միանգամայն բնական է։ Բոլորս էլ տարբերվում ենք միմյանցից ոչ միայն սեռով, այլ նաև բնավորությամբ։
Տրամաբանության, այսինքն փաստերի, տեղեկությունների եւ այլ մակարդակի վրա շփվող մարդիկ ավելի հաճախ սիրում են խոսել փողերի, տան, աշխատանքի, մարզաձևերի եւ ուրիշների մասին։ Նրանք գերադասում են շփվել չդիպչելով զգացմունքային ոլորտին։ Նրանց համար անհարմար է քննարկել զգացմունքները, հատկապես տհաճը, երբ այն վերաբերում է բարկությանը, քանի որ նրանք խուսափում են այն պատասխաններից, որոնք վերաբերում են ուժեղ զգացմունքներին, ինչպիսին է սերը, վախը, հակակրանքը։ Այս մարդիկ երբեմն դժվարությամբ են ցուցաբերում համբերություն, հոգատարություն եւ սեր իրենց ամուսնու կամ կնոջ հանդեպ։ Կամ մարդկանց մեկ այլ խումբ, որն առավել հաճախ շփվում է զգացմունքային մակարդակի վրա։ Նրանց կարող են ձանձրացնել փաստերը, նրանք կարիք են զգում կիսել իրենց զգացմունքները, հատկապես կանայք իրենց ամուսինների հետ։ Նրանց համար ամենակարևորն այն է, որ հարաբերություններում չլինի լարվածության, օտարացման կամ նյարդայնացման որևէ նշույլ։ Այդ իսկ պատճառով էլ նրանք ուրախությամբ խոսում են զգացմունքների մասին, լուծում են խնդիրները և ստեղծում բաց, անկեղծ ու ջերմ հարաբերությունների մթնոլորտ։ Առաջադրանք։ Թերևս չկա մի մարդ, ու մոտ կգերազանցի տրամաբանական կամ զգացմունքային շփման միջոցը։ Յուրաքանչյուրս էլ ունենք այս երկու կողմերը։ Թղթի վրա գծեք մի սանդղակ, ձախ կողմում գրեք զգացմունքային, աջ կողմում տրամաբանող։ Ներքևի սանդղակի վրա թվերը դասավորեք այնպես, որպեսզի դրանք համապատասխանեն պատկերացմանը՝ ձեր մասին, ձեր ընտրյալի մասին և այն մասին, թե որ տեսակին կդասեր իրեն ձեր ընտրյալը։ Սանդղակի ձախ մասում համապատասխանող մարդուն, ում ավելի հեշտ է արտահայտել իր զգացմունքները, չի կարելի համարել պակաս մտավորական։ Ավելի շուտ նման մարդիկ ավելի լավ են պարզաբանում իրենց զգացմունքները, կարողանում են արտահայտվել և լավ հասկանալ։ Տրամաբանողը, սանդղակի աջ մասը, միևնույն կերպով կարող է ընկնել իր զգացմունքների ազդեցության տակ այնպես, ինչպես զգացմունքայինը, բայց ավելի դժվար ձևով կարող է պարզաբանել դրանք։ Այսպիսի մարդիկ կարող են թվալ անվրդով, երբեմն նույնիսկ խստաբարով մտավորականներ, բայց նրանցից էլ է բավականին ջանք պահանջվում, որպեսզի խեղդեն խորին վերապրումները և թույլ չտան, որ զգացմունքները խախտեն իրենց անդորը։ Այսպիսի մարդիկ հաճախ դժվարանում են արտահայտել իրենց զգացմունքները, երբ նրանց զուգընկերն իրենցից սպասում է ջերմություն և մտերմություն կամ արտահայտում է ուժեղ զգացմունքներ։ Եվ այս ամենը նրանց պատճառում է անհարմարավետություն։ Հանուն ձեր ապագայի աշխատեք հանդիպել միմյանց սանդղակի կենտրոնական մասերում։ Առաջադրանք։ Որքանով է ազատ ձեր միջև շփումը։ Պատասխանները գրեք այն սյունյակում, որտեղ դրանք ավելի շատ են համապատասխանում ձեր ունեցած հարաբերությունների։ Արդյոք ձեր ապագա ամուսնու կամ կնոջ հետ քննարկում եք հետևյալը։ Գրի առեք «այո», «ոչ» կամ «երբեմն»։ Առաջին։ Ձեր զգացմունքներն ու հարաբերությունները։ Երկրորդ։ Ձեր միջև գոյություն ունեցող տարբերությունները։ Երրորդ։ Վիրավորված զգացմունքները։ Չորրորդ։ Համատեղ ծրագիրը։ Հինգերորդ։ Միմյանց սխալները։ Վեցերորդ։ Երկկողմանի ընտանիքները։ Յոթերորդ։ Միմյանց արված նկատողությունները։ Ութերորդ։ Փոխհարաբերություններում ծագած խնդիրները, որոնց մասին դուք վախենում եք խոսել։ 9-րդ։ Խանդ առաջացնող խնդիրները։ 10-րդ։ Տարաձայնությունները միաժամանակ և խուսափելով վիճաբանություններից։ 11-րդ։ Փողերի հետ վարվելու ձևերը։ 12-րդ։ Երեխաների դաստիարակության վերաբերյալ ձեր հայացքները։ Եվ 13-րդ հոգևոր հարցերը։ Եվս մեկ առաջադրանք։ Որքանով լավ հիմք ունի ձեր շփումը։ Պատասխանը գրեք այն շարքում, որն առավել շատ է համապատասխանում ձեր փոխհարաբերություններին։ Թղթի աջ մասում գրեք «միշտ», «սովորաբար», «հաճախ», «երբեմն», «երբեք» բառերը, իսկ ձախ մասում հետևյալ 15 նախադասությունները։ Օրինակ։ Առաջին. Ես լսում եմ իմ զուգընկերոջը. Միշտ, սովորաբար, հաճախ, երբեմն կամ երբեք։ Երկրորդ. Իմ զուգընկերը լսում է ինձ։ Երրորդ.
Ես հասկանում եմ, թե ինչ է նա ուզում ասել։ 4. Նա հասկանում է, թե ինչ եմ ես ուզում ասել։ 5. Ես շնորհակալ եմ լինում, երբ նա ինձ համար ինչ-որ բան է անում։ 6. Իմ զուգընկերը շնորհակալ է լինում, երբ ես նրա համար ինչ-որ բան եմ անում։ 7. Ես իրապես հետաքրքրություն եմ ցուցաբերում իմ զուգընկերոջ գաղափարներին, մտքերին, զգացմունքներին և զբաղմունքներին։ 8. Իմ զուգընկերն իրապես հետաքրքրություն է ցուցաբերում իմ գաղափարներին, մտքերին, զգացմունքներին և զբաղմունքներին։ 9. Ես չեմ վախենում իմ զուգընկերոջ հետ ունեցած տարաձայնությունը արտահայտելուց։ 10. Ես վստահություն եմ զգում նույնիսկ երբ իմ զուգընկերը համաձայն չէ իմ տեսակետին։ 11. Ես հետաքրքրություն եմ ցուցաբերում փաստերի և տեղեկությունների հանդեպ։ 12. Իմ զուգընկերը հետաքրքրություն է ցուցաբերում փաստերի և տեղեկությունների հանդեպ։ 13. Ես կարողանում եմ արտահայտել զգացմունքներս։ 14. Իմ զուգընկերը կարողանում է արտահայտել զգացմունքները։ Եվ 15. Ես սիրում եմ լինել իմ փեսացուի կամ հարսնացուի հետ։ Ինչպես եք հարթում ձեր ընդհարումները։ Արդյոք պատրաստ եք ձեր ընտանիքում առաջացած ընդհարումների։ Եթե ոչ, ապա ձեզ անակնկալներ են սպասվում։ Ընդհարումը հանդիսանում է համատեղ զարգացման անբաժանելի մասը։ Ինչ պատճառներով են առաջանում ընդհարումները։ Պատասխանը բավականին պարզ է։ Մենք մարդ ենք և կատարյալ չենք, բայց միևնույն է Աստված սիրում է մեզ։ Մեր ցանկությունները, պահանջներն ու նպատակները տարբեր են։ Եվ երբ դրանք բախվում են, այդ ժամանակ էլ տեղի են ունենում ընդհարումներ։ Մեր զգացմունքները, մտքերն ու հայացքները նույնը չեն, սակայն խնդիրն ամենևին էլ մեր միջև գոյություն ունեցող տարբերության մեջ չէ, այլ այդ տարբերությունների հանդեպ մեր ցուցաբերած ռեակցիայի։ Առաջադրանք։ Պատասխանեք հետևյալ հարցերին, քննարկեք միասին և ձեր հովվի հետ։ Առաջին։ Կարդացեք Եփեսացիների թղթի 4:26 խոսքը և մեկնաբանեք, թե ինչ է առաջարկում տվյալ խոսքը ընդհարումները լուծելու հարցում։ 2. Ինչ կարող է տեղի ունենալ, եթե փոխհարաբերություններում չհետևենք այդ սկզբունքներին։ Քանի որ բոլորս էլ առանձնահատուկ ենք, ապա միանգամայն հասկանալի է, որ տարբեր կերպ ենք արձագանքում ուրիշի հետ ծակած ընդհարմանը։ Ինչպիսի ռեակցիա ենք տալիս դրան, կարելի է նշել 5 ձև։ Ա. Ամեն գնով փորձում եք չակերտավոր ասած հաղթել։ Դուք ջանք եք գործադրում իշխել մարդու վրա։ Ձեզ թվում է, որ եթե չհետապնդեք ձեր սեփական շահերը, ապա դա կվնասի ձեր ինքնագնահատականը և դիրքը։ Դա նշանակում է, որ ձեզ համար անձնական հաղթանակն առավել կարևոր է փոխհարաբերություններից։ Բ. Փորձում եք կանգ առնել։ Դուք փորձում եք ամեն կերպ խուսափել տհաճ իրավիճակներից։ Դուք կամ չեք հավատում ընդհարումները լուծելու հնարավորությանը, կամ ձեր մեջ բավականին ուշ չեք գտնում այդ անելու համար։ Հնարավոր են դեպքեր, երբ վեճն այնքան լարված է, որ գերադասելի է վերջ տալ դրան, բայց որոշ ժամանակով։ Եթե ընդհարման ժամանակ որպես կանոն անընդհատ վարվելու եք այսպես, նշանակում է դուք նույնիսկ չեք էլ փորձում կառուցել ամուր հարաբերություններ, որոնք բավականություն կպատճառեն ձեզ և ձեր զուգընկերոջը։ Գ. Փորձում եք հանձնվել։ Դուք կարծում եք, որ ավելի լավ է համաձայնել ձեր զուգընկերոջ հետ, քան համարձակվել և անկեղծ խոսակցություն վարել։ Դուք պատրաստ եք զոհաբերել ձեր նպատակները, հանուն լավ հարաբերությունների պահպանման։ Սա նաև նշանակում է, որ հարաբերություններում դուք գերադասում եք ունենալ հանգստություն և կայունություն, այլ ոչ թե հոգևոր մտերմություն, որի վրա հարկավոր է աշխատել։ Դ. Փորձում եք փոխզիջման գնալ։ Մի քիչ զոհաբերել, որպեսզի մի քիչ ստանալ։ Նախապես փափկեցնելով պահանջները և չպնդելով անձնական գաղափարները, հնարավոր է օգնել ամուսնուն կամ կնոջը նույնպես ընդառաջ քայլ անելու։ Չէ՞ որ դուք չեք ցանկանում, որ ձեզնից մեկն անընդմեջ հաղթանակ ունենա։ Միևնույն ժամանակ փոխզիջումը որոշ արժեքներից հրաժարվելն է։ Ե. Փորձում եք լուծում տալ ընդհարմանը։
Դուք որոշում եք հարթել ընդհարումը քննարկելով այն սիրով եւ փոխմբռնմամբ։ Ընդհարումները պարզելու համար դուք պետք է միմյանց վերաբերվեք խորին հարգանքով եւ հեզությամբ։ Դա նշանակում է, որ հարկավոր է առաջնային համարել փոխհարաբերությունները եւ ոչ թե հենց ընդհարումը որպես այդպիսին, թե ով կհաղթի եւ ով կպարտվի։ Միայն այսպիսի փոխհարաբերություն ունենալով, այսինքն անկեղծ շփումով, հնարավոր կլինի փոխել ստեղծված իրավիճակը, սեփական կարծիքը կամ վարքը։ Եթե մարդը ընդհարմանը արձագանքում է առաջին 4 տարբերակներից մեկով, ապա նա ավելի շուտ նոր խնդիրներ կստեղծի, քան կլուծի հները։ Եթե աշխատում ես ամեն կերպ պահել քո վերին դիրքը, ներփակվում ես, հանձնվում կամ փողզիջման ես գնում, ապա հնարավոր է, որ այդ կերպով հարթես ընդհարումը, բայց դա միայն որոշ ժամանակով, քանի որ ընդհարումներ առաջացնող զգացմունքները մնում են։ Զուր վիրավորանքի, բարկության եւ հիասթափության զգացողություններն ուղղակիորեն չեն անհետանում։ Եթե ամեն ինչ քննարկեք անկեղծորեն եւ ազնվորեն, միաժամանակ միմյանց վերաբերվելով սիրով, այդ ժամանակ դուք կարող եք լուծել խնդիրը, դրանով իսկ ամրապնդելով ձեր փոխհարաբերությունները։ Առաջադրանք։ Պատասխանեք ձեզ առաջարկված հարցերին, պատասխանները քննարկեք միասին եւ ձեր հովվի հետ։ Առաջին։ Որպես հիմք ընդունելով ընդհարումների լուծման վերոնշյալ միջոցները, նկարագրեք, թե շատ հաճախ ըստ ձեզ ինչ արձագանք է տալիս ձեր ապագա ամուսինը կամ կինը ընդհարման առաջացման դեպքում։ Երկրորդ։ Հաճախ ինչպիսին է լինում ձեր արձագանքը։ Երրորդ։ Ձեր կարծիքով ձեր հարաբերություններում ինչն է հաճախ ընդհարման պատճառ հանդիսանում։ Չորրորդ։ Ըստ ձեզ Հիսուսի ներկայությունն ինչպես կարող է օգնել ձեզ լուծելու առաջացած ընդհարումը։ Եվ հինգերորդ, ձեր մեջ ինչն է փոփոխության ենթակա, որպեսզի լավագույնս կարողանաք հարթել ընդհարումները։ Եվս մեկ առաջադրանք։ Խնդիրը վերացնելու համար հարկավոր է նաև կարողանալ ներել, այսինքն հրաժարվել դաստալ նրան, ով ձեզ ցավ է պատճառել։ Եվ հենց սրա մեջ է քրիստոնյաների միջև հարաբերությունների իրական հրաշքը։ Մենք բառացիորեն կարող ենք բժշկել միմյանց հետ ունեցած մեր հարաբերությունները, ինչպես Քրիստոսը բժշկեց իր հետ ունեցած մեր հարաբերությունները, երբ ներեց մեզ։ Պատասխանեք հարցերին, պատասխանները քննարկեք միասին եւ ձեր հովվի հետ։ Առաջին։ Կարդացեք Եփեսացիների թղթի 4-ի 32-րդ խոսքը։ Եվ ձեր բարերով փոխանցեք, թե ինչ է ասում այդ խոսքը ընդհարումների լուծման մասին։ Երկրորդ։ Ինչ եք կարծում, ինչ կարող է տեղի ունենալ ձեր ունեցած փոխհարաբերություններում, եթե չհետևեք այդ սկզբունքին։